Armen Presler-ի գործակալության Երևանյան բեսսելեր հեղինակային նախագիծն այս շաբաթ ներկայացնում է փաստավավերագրական ստեղծագործությունների լավագույն տասնյակը։ 10-րդ հորիզոնականում է Մարկ Մենսոնի «Թքելենք բոլորս» գիրքը։ Իր նոր գրքով Մենսոնն անխուսափելի սխալներից անցում է կատարում իրար հաջորդող պատուհասներին։ Սուզվելով հոգեբանական հետազոտությունների ավազանը, ուսումնասիրելով իմաստուններին, նա քանդուք հարապ է անում կրոնն ու քաղաքականությունը, այն ուղիները, որոնք այդ երկուսը միանման են դարձնում։ 9-րդ հորիզոնականում է Էրիխ Ֆրոմի «Սիրելու արվեստը» գիրքը։ Այն միջազգային բեսսելեր է, որ 60 տարի է ինչ ցույց է տալիս միլիոնավոր ընթերցողների, թե ինչպես հասնել լիարժեք, արդյունավետ կյանքի, զարգացնելով սիրո իրենց թաքնված կարողությունները։ 8-րդ հորիզոնականում է Լուկա Կայոլիի «Ռոնալդու» գիրքը։ FIFA-ի ոսկե գնդակի եռակի մրցանակակիր Կրիշտիանո Ռոնալդուի կարգավիճակը, որպես ֆուտբոլային գերաստղ, անվիճելի է։ Հաջողության հասնելու և կատարելագործվելու անհակ ծարավը նրան հասցրել է մարզական աշխարհի բարձրակետին։ Նա այնտեղ է արդեն 1 տասնամյակ։ Մադրիդում բնակվող լրագրող Լուկա Կայոլին համաշխարհային գերաստղի պատմությունը ներկայացնում է նրան շատ լավ ճանաչող մարդկանց և անձամբ իր միջոցով։ David Allen-ը ինչպես հասցնել բոլոր գործերը 7-րդ տեղում է։ Գիրքն առաջին անգամ գրեթե 20 տարի առաջ լույս տեսնելուց հետո դարձել է դարի ամենաազդեցիկ բիզնես գրքերից մեկը։ Այստեղ հեղինակը խոսում է անձնապես կազմակերպված լինելու կարևորության մասին։ Այն սեղմ, բայց արդյունավետ մոտեցում է առաջարկում մասնագիտական և անձնական բնույթի առաջադրանքների կատարման համար։ Օգմանդինոյի աշխարհի մեծագույն վաճառականը 6-րդ տեղում է։ Այս գիրքը հարգանքի տուրք է հանճարեղ վաճառականին Քլեմենս Թոունին, ով սերը, կարեկցանքը եւ վաճառելու արվեստի յուրօրինակ գաղափարախոսությունն իրար է միախառնել, ստեղծելով հաջողության մի դինամիկ փիլիսոփայություն, որը տարեց տարի ոգևորում եւ ուղղորդում է հազարավոր մարդկանց։ 5-րդ հորիզոնականում է Մարկ Մենսոնի «Թքած ունենալու նուրբ արվեստը» գիրքը։ Ինքնակատարելագործման այս ձեռնարկում հայտնի բլոգերը սովորեցնում է, որ երջանիկ լինելու համար պետք է ոչ թե անընդհատ ձևեր թափել, իբրև ամեն ինչ լավ է, այլ պետք է կարողանալ նայել դժվարությունների աչքերին։ Հեղինակը գիտական հետազոտություններով և սև հումորի օգնությամբ բացատրում է, որ կյանքի որակը լավացնելու համար ոչ թե պետք է կիտրոնը լիմոնադ դարձնել, այլ պարզապես պետք է ուտել այն։ 4-րդ հորիզոնականում է Միշել Օբամայի «Becoming» պատմությունը գիրքը։ Երբ Միշել Ռոբինսոնը փոքրիկ աղջիկ էր, նրա աշխարհը սահմանափակվում էր Չիկագոյի Սաութսայդ թաղամասով։ Այդտեղ նա ապրում էր երկհարկանի շենքի մի փոքրիկ բնակարանում, ննջասենյակը կիսելով եղբոր Քրեյգի հետ։ Շուտով կյանքը նրան տարավ շատ ավելի հեռու՝ Պրինստոնի համալսարան, որտեղ առաջին անգամ սեփական մաշկի վրա զգաց, թե ինչ է նշանակում լինել լսարանում միակ սևամորթ աղջիկը։ Դենիել Գոլմանի «Հուզական ինտելեկտը» 3-րդ հորիզոնականում է։ Որն է հաջողության գրավականը, ինչու են խելացի մարդիկ երբեմն ձախողում, ինչ դեր ունեն հույզերը միջազգային հարաբերություններում, աշխատանքում, առողջության, կրթության և դաստիարակության մեջ։ Ամերիկացի հոգեբան Դենիել Գոլմանի այս փայլուն աշխատության մեջ ամփոփված են հոգեբանության և նյարդաբանության նվաճումները հուզական ոլորտում, որոնք լույս են սփռում նման օրինակ հարցերի վրա։ Յուվալ Նոյ Հարարիի «Սապիենս» մարդկության համառոտ պատմությունը 2-րդ հորիզոնականում է։ 100,000 տարի առաջ երկրի վրա ապրում էր մարդկային առնվազն 6 ցեղատեսակ, այսօր միայն մեկը՝ Homo sapiens-ը։ Ինչ պատահեց մյուսների հետ և ինչ է սպասվում մեզ։ Մարդկության պատմության մասին գրքերի մեծ մասը կամ պատմական, կամ կենսաբանական մոտեցում է ցուցաբերում, բայց Յուվալ Նոյ Հարարին այս խիստ ինքնատիպ գրքով կոտրում է կարծյատիպերը։ Նրա պատմությունը սկսվում է 70,000 տարի առաջ, երբ նոր էր ի հայտ գալիս աշխարհաճանաչությունը։ Առաջին հորիզոնականում Ռոբին Շարմայի «Վաճառականը, որը վաճառեց իր Ֆերարին» գիրքն է, որը համաշխարհային բեսելերների շարքում է։ Վաճառվել է ավելի քան 6 միլիոն օրինակ, թարգմանվել ավելի քան 42 լեզվով։ Գիրքը հասցեագրված է բոլոր նրանց, ովքեր փորձում են փոխել իրենց մտածելակերպը, չեն վախենում դժվարություններից և փորձում են կյանքում առաջ գնալ ու հասնել հաջողությունների։